Ընկերներ, ցույց եմ տալիս այն նկարները, որոնք որոշել եմ դեն նետել։ Առաջինը էս վարդերն ա, որը ուղղակի չի ստացվել։ Հենց խայտառակ վիճակ ա։ Մարդիկ կային գրեցին շատ լավն ա, մեզ դուր ա գալիս, բայց ինչի։ Լրիվ ինքնուս ոճով փչացրած նկար ա։ Գնաց։ Հաջորդը ամառային թեմայով ա, սենց ձմերուկ ա չստացված։ Էս նկարը կարելի ա սենց բնութագրել. մուսաս չէր եկել։ Էս նկարն էլ գնաց։ Հաջորդ նկարն ա գալիս։ Սկզբում շատ հավանում եմ, ոստումնալից էր, ռելաքսային ինչ-որ նկար պիտի ստացվեր, բայց մի բան թարս գնաց։ Հաշվարկներն էի սխալ արել, սենց չի հասկացվում, որտեղ են տները ավարտվում, անկապ ա ստացվել։ Հաջորդը նատյուրմորտ ա։ Այսօր մամային էի ցույց տալիս այս նկարը, չհասկացավ ինչ եմ նկարել։ Բույսերը լղոզել եմ, բաժակը ծուռ, այստեղ ոչ մի ուղիղ բան չկա։ Այս նկարը որ սկսեցի, արդեն գիտեի, որ չի ստացվելու։ New art ոճի մեջ չստացված պորտրետ։ Մի հոգի գրեց, որ հավանել ա, new art։ Դա համարվում է արվեստ։ Սա ավելի վատ ա ստացվել։ Հենց սկզբից ծառը չէր ստացվել։ Մարգագետինն էլ ահավոր վիճակում, եղնիկներն էլ ընդհանրապես չի երևում ինչ են։ Մի բան դուրս չի գալիս, ոչինչ իրա տեղում չի։ Ավելի լավ էր չնկարեի, քան սենց բան նկարեի։ Ոչ մի բանը իրա տեղում չի։ Եվ վերջինը, իրանից ոչ մի լուրջ աշխատանք չի ներկայացնում։ Կոմենտներում գրեք, թե որ նկարը ամենաշատը չհավանեցիք ու որ նկարը հավանեցիք։